Վարժական հավաքներից խուսափողները այսուհետև կպատժվեն ավելի խիստ։ Աշխատավարձի առավելագույնը 20 չափով կամ ազատազրկմամբ 2 ամսից մինչև 3 տարի։ Անձը կազատվի քրեական պատասխանատվությունից, եթե կամովին ներկայանա եւ ներգրավվի վարժական հավաքին։ Հայաստանում վարորդական իրավունքները կթվայնացվեն, երթևեկելիս միայն թվային վկայականի գոյությունը բավարար կլինի, որ խնդիր չառաջանա։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է վարորդական քննություն հանձնողներին։ Բացասական ստացողները վճարելով 45,000 դրամ կարող են հաջորդ օրը վերահանձնել թեստը։ Առաջին անգամ բացասական ստանալու դեպքում, եթե ոչ թե հաջորդ օրը անձը ցանկություն ունի, այլ երրորդ օրը, ապա այս դեպքում կրկին էքստրա վճարի տրամաբանության մեջ եւս 30,000 դրամ վճարելու պայմանով անձը կարող է շատ ավելի սեմ ժամկետում հանձնելու քննությունը։ Բայց ուզում եմ նորից շեշտել, որ սա հավելյալ հնարավորություն է մեր քաղաքացիների համար։ Գյուղացին կարկուտից տուժած բնակավայրերում փորձում է ուշքի գալու վնասի չափն է հաշվում, իսկ էկոնոմիկայի նախարարը վստահեցնում է, կարկուտի ժամանակ հակակարկտային կայաններն աշխատել են։ Բայց պարզվում է կան ամպեր, որոնց դեպքում արդյունավետությունը 100% չէ։ Հակակարկտային կայանները աշխատում են, բայց հակակարկտային կայանների արդյունավետության մասով պետք է նշել, որ հետևյալ իրավիճակ կա։ Կան ամպեր, հենց գիտականորեն ապացուցված է, որոնց այդ թնդանոթային համակարգերը իրենց արդյունավետությունը 100% չէ։ Այսինքն կան ամպեր, որոնց դեպքում 100%-անոց է ու բազմաթիվ դեպքեր ա լինում, որ իրանք փրկում են իրավիճակը, մենք դրանց մասին չգիտենք, չենք խոսում։ Իսկ չկան ավելի արդյունավետ ու արդիական համակարգեր, նախարարն ասում է կան, բայց աշխարհաքաղաքական իրավիճակի պատճառով դրանք օգտագործել հնարավոր չէ։ Եթե անգամ ունենայինք, դա անհնար է կիրառել, որովհետև դրանք հրթիռներ են, որոնք որ իրենց տեսքով ու որևէ առանձնահատկությամբ բացի մարտագլխիկը, եթե նայենք, ոչ մի բանով չեն տարբերվում մնացած մեծ հրթիռներից եւ դա օգտագործելու համար նախ պետքա դու ունենաս համաձայնագրեր քո բոլոր հարևան երկրների հետ, որ եթե հանկարծ ինչ-որ բան տեղի ունենա, բնականաբար, այսինքն դա այդպիսի բարձ ընթացակարգերով է անցնում, իսկ մենք գիտենք ինչպիսի աշխարհակաղակական իրավիճակում ենք եւ այս պահին դրա մասին խոսելը կարծում եմ ժամանակավրապ է։ Որ գյուղատնտեսության զարգացման կայուն տեմպը չվտանգեն, Պապոյանն ու նախարարության աշխատակիցները շրջում են մարզ առ մարզ, գյուղ առ գյուղ, փորձում են գույքագրել ու հաշվել վնասները կարկուտից առավել տուժած Արարատի, Արմավիրի ու Արագածոտնի մարզերում, ինչ լուծում է առաջարկում կառավարությունը գյուղացուն։ Հակակարկտային ցանցերը նախկինում միայն սահմանափակ համայնքներում է պետությունը սուբսիդավորում, այսուհետ նաև հանրապետության բոլոր համայնքներում հակակարկտային ցանցի դեպքում 50%-ը պետությունը սուբսիդավորել է, այսինքն ծախսի 50%-ը պետությունը վերցնում է իր վրա։ Ավելի քան 1 ամիս վրացի սահմանապահները խոչընդոտներ են ստեղծում հայ արտահանողների համար։ Հայկական կոնյակն ու գինին Ռուսաստան չեն հասնում կամ հասնում են ուշացումով։ Փորձաքննության անվան տակ պահում են հայ արտահանողների մեքենաներն այն դեպքում, երբ Վրաստանը միայն տրանզիտ երկիր է եւ Ռուսաստան գնացող ապրանքը լաբորատոր զննության ենթարկելու իրավունք չունի։ Այս պահին էլ տասնյակ բեռնատարներ կան հայ-վրացական սահմանին։ Կոնյակ արտադրողները Էպիկենտրոնին տեղեկացրին, որ վերջին օրերին 1-2 բեռնատար բաց են թողել, բայց խնդիրը շարունակում է մնալ չլուծված։ Հարցը էկոնոմիկայի նախարարության ուշադրության կենտրոնում է, վստահեցնում է նախարարը։ Պապոյանի համար անհասկանալի է, թե ինչու է վրացական կողմը շաբաթներով կամ ամիսներով կանգնեցնում հայկական մեքենաները։ Փորձում ենք բոլոր մակարդակներում խնդրին լուծում գտնել։ Գևորգ Պապոյանը պատրաստվում է գնալ Վրաստան, հանդիպել վրացի գործընկերների հետ ու փորձել տեղում լուծել խնդիրը։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։